Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամա Մարաց ընկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամա Մարացի նորաբաց խանութ սրահում։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, ոնց եք, հը? Ցուրտ ա, չէ՞։ Իսկ տաքանալ համար ի՞նչ ա պետք։ Այո, պարել ա պետք։ Ոնց որ մեր մասնակիցներն են անում։ Ի դեպ, մեր մասնակիցները այս շաբաթ պարելու են Ֆոքստրոտ և Ջայվ, տարբեր ֆիլմերգերի, իսկ հայերեն ասած սաունդթրեքների ներքո։ Լավ, հիմա իրանք մանրամասն կասեն։ Դիտենք։ Երրորդ գալահամերգին պարելու ենք սաունդթրեքերի ներքո։ Մենք ընտրել ենք Список Шиндлера։ Երրորդ գալա համերգին պարելու ենք ֆոքստրոտ։ Այս համերգին ի՞նչ ենք պարելու։ Ֆոքստրոտ։ Ֆոքստրոտ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Երրորդ համերգին պարում ենք ջայվ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, թեքվեց ի պամ, ռապապամ, պամ, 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 ռապապապամ։ Այդ ոնց ալնում դու աչ ես անում, ես ձախ։ Որովհետև եթե դու հասկանաս ծանրությունը տեղափոխես այն ոտի վրա, որը որ ճիշտն է, այդ էս քոնը կլինի, գնացինք։ Պարել ենք ջայվ։ Մինյոնների պարը։ Լինել ենք մինյոններ, վերցրել ենք երաժշտությունը Happy-ին։ Раз, два, три, четыре, пять, шесть, семь. Раз, два, три, четыре, семь, восемь։ Վերցրել ենք Ռեյ Չարլզի մասին ֆիլմ կա շատ հայտնի, կոչվում է Ռեյ։ Այնտեղից է երաժշտությունը վերցրած։ Մենք պարելու ենք ջայվ, մեր պարը Բուրլեսկ ֆիլմից է։ Հա։ Смотри, с моими шагами. Раз, два, трам, пам. Պարում ենք Սխալ չասես։ Ֆոքստրոտ։ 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 Ռոզովը պանտերան ես եմ լինելու, ոչ թե Էրիկը։ Раз, два, три, четыре, пять, шесть, семь, восемь. Раз, два, три, четыре, пять, шесть, семь, восемь։ Այս համերգին պարելու ենք slow foxtrot։ Երաժշտությունը ընտրել ենք Corps de Ballet ֆիլմի սաունդթրեքն է։ Այո։ Դրա տակ պետք է պարենք ֆոքստրոտ։ Գլուխդ այստեղ։ Չէ, մի նայ գետնին։ Ես նայ գետնին։ Ո՞րն է։ Այստեղ գալիս է սենց։ Ուղիղ։ Այստեղ տիրում։ Հետո ինչ որ ստեղ ծալած է, կորպուսը տա ստեղ, բայց գլուխդ այնտեղ։ Ժողովուրդ ջան, մեր էս երեխեքը այնքան են այդ լատինամերիկյան ու եվրոպական պարերը պարել, որ կարոտել են մեր են տագադագադամ, տամ, տագադագադամ, մեր հայկականը։ Հա, նայեք նա։ Հայկական։ Տաշ, տաշ։ Всё, այդ արդեն լուսավորում է, всё։ Ստեղ, չէ՞։ Գնաց։ Ես Աննան լրի ֆոքստրոտ ա պարում, ասում եմ Աննան։ Անի։ Բեյտոյի ասած, յոթից է սակա։ Լավ, այն որ մեր մասնակիցները ամբողջ օրը պարում են, այդ մենք գիտենք, չէ՞։ Պարզ է։ Բայց գիտեք գիշեր ինչով են զբաղվում։ Ես լռում եմ, թող իրանք ասեն։ Ասենք։ Պարահանդես ինքն այնպես է անում, որ ես ամեն օր երազից բոլորին տեսնեմ։ Գրուպա եմ բացել Facebook-ում։ Բա դուք իմացաք։ Գրուպա չէ, չաթ, չաթ։ Ուրեմն մենք գրուպայում, ավելի ճիշտ մեր ընկեր Էրիկը, մեջնից Ջրիկը, մեր ամենափոքր մեր աղբերը։ Ամենալավը։ Հա։ Յա։ Բրյուս Լին, ոնց որ մենք իրան ասում ենք։ Ուրեմն բացել է չաթ, գրուպա, պարահանդես 5 անունով, մինչև գիշերվա 3-ը, 4-ը մենք տենց խոսում ենք երեխեքով, բոլորով, բոլորով։ Ուզում եք դուք էլ մտնեք։ Բացի նորմալ մարդկանցից, конечно։ Դե չենք հանգստանում։ Դրա համար ստեղ լարված Նոր հետ եմ ասում, այդ զնգոցներից արդեն ծենք, ծենք նամակ։ Հանկարծ մի րոպե որ չես ստուգում, մեկ էլ բացում ես 360 նամակ։ Ահա, ճիշտ է։ Դա գիշերային ժամերին։ Լավ, ես չեմ հասկանում, դուք ուրիշ բան ու գործ չունեք անելու, հա։ Գիշեր չեն քնում, չեն հանգստանում, հետո զարմանում են, ինչի չստացվեց, ինչի ժյուրին ցածր գնահատականներ դրեց, մունաթ են գալիս ժյուրի վրա։ Դե լավ էլ է, հերիք է, էլի։ Լավ, էդ էլ մի կողմ դնենք, ժողովուրդ։ Հələ նայեք Անին ինչ է անում, երբ որ Պետրոսը տարածքում չի։ Նայեք։ Շատ հետաքրքիր է, ինչ է անում։ Վայ, չանհարմար բան ստացվեց։ Եկեք մեկնումեկիդ հետ բան անենք, էլի, ֆոքստրոտը փորձենք մինչև Պետրոսը չկա։ Առավոտվա 7-ին թե ինչ օրագիր, արա։ Հա, սենց, հա։ Դե բա։ Լավ, լավ, Գրիշ ջան, լավ։ Առայժմ։ Հա, խայտառակ եղանք։ Чё так быстро? Да, я думал, что мы эстонский танцы танцуем. Չեղավ։ Է, Անի ջան, ինքան ուրիշ զույգերի հետ պարեցիր, որ Պետրոսը այսպիսի բարդ պահումներ բեմադրեց։ Բայց Անին էլ մեղք է։ Լացում ա խեղճը։ Էս ձեռդ քաշ։ Փոխի։ Սպասեք, սպասեք։ Սպասեք։ Մի թողնեմ, նա ինչ ա կատարում։ Հակառակ վրա։ Հակառակ վրա անցնի։ Լեսի, այդ ժամանակ որ դու ես կարում, հակառակ կողմ պիտի անում։ Դու անցա։ Հանդաղ է։ Հա, լավ, չենք անում։ Անում ենք։ Ուրեմն այ, սենց որ Բայց սենց որ չեմ ասում։ Պետրոս, էդ ինչ բարդ պարեր ես բեմադրում։ Լավ էլի։ Էդ չեմ հասկանում, էդ ընկերներով ձեն-ձեն եք տվել իրար, հա։ Բա նայեք Արմեն ու Գոգան ինչ բարդ պարեր են բեմադրում։ Մարդ խենթանում է։ Նայեք։ Վրա ինձ դեմքով։ Չէ, մի րոպե։ Սա ցավը։ Ծարիկ պարից հետո ինձ լավ Որ թռցրեց քեզ, այս հենց զգում ես մեջքով ես, պիտի քեզ վրցնես։ Մեջքով իրա վզի վրա պիտի։ Հա։ Ու օգնի քեզ ձեռքը, օգնի այս, նայ, փախավ ձեռը։ Հա։ Չէ, այ աս, այս յա, նայ։ Թռցրա։ Թռցրա քեզ, Լուիս։ Էլի։ Կանում, արա։ Այլը։ Դե քեզ ձգի բերել։ Մա ձգի, ձգի, ձգվի։ Գոք ձգներից գցի։ Գցի, այս գցի, այս։ Հո։ Հասկացա՞։ Բայց ինչ վտանգավոր բաներ են անում, չէ՞։ Բայց գիտեք ինչ կա, մեր աղջիկները այնքան համառ են ու աշխատասեր, որ ես վստահ եմ, որ այս բոլոր պահումները համերգի ժամանակ այսենց կստացվի, կտեսնեք։ Վերջ այսօր այսքանը, կհանդիպենք։ Bye bye։